միասին աղոթեցինք, ուխտագնացուներ կազմակերպեցինք տարբեր եկեղեցիներ, եւ ես ականատես եմ եղել, թե ինչպես ծնկի եկած, ծնկաչոք եկեղեցում, այսպես արտասվելով աղոթում է հայ հավատացյալը, հայ երիտասարդը, դրանով ցույց տալով, որ ինքը փառված է հայ եկեղեցուն, սիրում է հայ եկեղեցին, պատրաստ է ամեն կերպ գալու եւ մշտապես արթուն պահելու այն հավատը, քրիստոնեական սերը, ջեր մթնոլորտը, որի համար փառք ենք տալիս, ասում, որ ունենք այս նվիրյալ հոգևորականները, ովքեր որ կարողանում են արտասահմանում այսպես վառ պահել հայ հավատքը, հայոց լեզուն եւ նվիրումը հանդեպ մայր հայրենիքը։